Այսօրնի Նոզմին Լայում անցկացվեց գործնական հանդիպում բնակչության և գյուղատնտեսության հաշվառման նախագծի շրջանակներում։ Նշենք, որ նոյեմբերի 14-ից մեկնարկվել է համապատասխան բնակչության և գյուղատնտեսության հաշվառումը, որն անցկացվում է պետական վիճակագրական ծառայության կողմից 10 տարին 1 անգամ։ Տվյալների հավաքագրման գործընթացը կշարունակվի մինչև դեկտեմբերի 19-ը։ Ուրեմն, օգտվելով առիթից, տեղեկացնում ենք, որ 10 տարի 1 անգամ մեր Հայաստանում տեղի է ունենում մարդահամար։ 2014 նախկի մարդահամարը տեղի ունեցել 2014 թվականին, հիմա արդեն 10 տարի անց է, 2024 թվականին և հերթական անգամ տեղի է ունենում մարդահամար, անցկացնելու մարդահամար։ Կոնկրետ մեր շրջանում, Նինոզմինդայում, Նինոզմինդան իրեն տարածքով գյուղերով բաժանված է 4 մասի, 4 սեկտոր են կոչվում, 4 սեկտորի։ Ամեն սեկտոր ունի իր պատասխանատու անձը։ Կոնկրետ այս դեպքում ես առաջին սեկտորի պատասխանատու անձն եմ և խնդրում ենք մեր բնակչությանը, որպեսզի համագործակցեն մեր համապատասխան աշխատողների հետ, որովհետև յուրաքանչյուր տուն պետք է լինի այց, պետք է կատարվի այց, և մի քանի րոպեով իրենց թանկարժեք ժամանակը պետք է մեր քաղաքացիները նվիրեն համապատասխան աշխատողին։ Հարցում է անցկացվելու, հարցերը պետք են լինել առաջինը տարածքի տեղանքի վերաբերյալ, թե որտեղ եք դուք բնակեցված, բնակության վայրի վերաբերյալ։ Երկրորդը անձնական տվյալները, այսինքն իրենք իրենց անձը հաստատող փաստաթղթով պետք է ներկայանան մեր աշխատողի դիմաց, հետո կլինեն նաև հարցեր, վերջի մասը կլինի գյուղատնտեսության հետ կապված։ Այսինքն ինչով եք զբաղվում, ինչ գործողություն եք ծավալում, անասնապահության հետ կապված հարցեր կլինեն, հողագործության հետ կապված հարցեր կլինեն։ Եվ երկար ժամանակ չդևելու, հույսով եմ ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ լավ կվերջանա մեր շրջանում։ Անցած ուրեմն 2014 թվականին ամբողջությամբ թղթաբանություններ, թղթերի վերահսկողներ լրացվում, նույնիսկ ամեն անձի համար առանձին թղթեր լրացվում, փաստաթղթեր լրացվում, իսկ այժմ կլինեն էլեկտրոնային այս պլանշետները, մեր պլանշետ կոչ, որոնք այդ նույն թղթաբանությունը մեծրած է այս պլանշետի մեջ։ Այսինքն մեր աշխատողը այժմ այս պահից տեղի է ունենում տրենինգները, որտեղ սովորում են մարդիկ, թե ինչպես պետք է օգտվեն այդ առարկայից և ինչպես պետք է աշխատեն։ Հարցերը հերթով տրվում է քաղաքացին, քաղաքացին պատասխանում է, մեր աշխատողը նշնելով այդ հարցերի պատասխան, համապատասխան պատասխանը նշնելով առաջ են գնում։ Մոտավորապես երևի մի 15-20 րոպե կամ 25 րոպե երևի նայած ընտանիքի մեծության չափից, ինչքան շատ եղավ անդամներ, այնքան երկար կդիվի։ Մարտահամարն անցկացվելու է 2 փուլով։ Առաջին փուլում նոյեմբերի 14-ից նոյեմբերի 23-ը տվյալները կհավաքագրվեն ինքնագրանցման մեթոդով։ Ինքնագրանցման ժամանակ հարցվողները ինքնուրույն առանց հարցազրուցավարների համակարգչի պլանշետի կամ սմարթֆոնի միջոցով օգտագործելով ստանդարտ ինտերնետային բրաուզեր էլեկտրոնային եղանակով լրացնում են հարցաթերթիկներն իրենց նախընտրած ժամին և վայրում։ Այս մեթոդը հարմար է այն հարցվողների համար, ովքեր չեն ցանկանում այցելել հարցազրուցարան, տուն կամ բավարար ժամանակ չունեն դեմ առ դեմ հարցազրույցի համար։ Մի վեսալ մեպի նինոց մինդիս մոսախ լեոբաս։ Հոգործ մոգեղ սենեպատ որիաթաս ոծդաոտխից լիսո թոտխմետի նոյեմբրի դան, ծխրամետի դեկեմբրիս չատվլիտ պերիոտշի, Սակարտվելոշի չատարդեպա մոսախ լեոբիսադը սասոպլո սամեյուրնե։ Ողջունում եմ Նինոց Մինդայի բնակիչներին։ Ինչպես գիտենք, նոյեմբերի 14-ից դեկտեմբերի 19-ն ընկած ժամանակահատվածում Վրաստանում իրականացվում է բնակիչների և գյուղատնտեսության հաշվառումը։ Այն իրականացվում է 10 տարին 1 անգամ։ Վերջին անգամ այն իրականացվել է 2014 թվականին։ Հաշվառումը կանցկացվի 2 փուլով, և նշեմ, որ Վրաստանի պատմության մեջ այն առաջին անգամ կիրականացվի նոր տեխնոլոգիաներով՝ պլանշետների միջոցով։ Առաջին 10 օրերի ընթացքում նոյեմբերի 14-ից նոյեմբերի 23-ը ընկած ժամանակահատվածում հաշվառումը կլինի ինքնագրանցման մեթոդով։ Երկրորդ փուլը կանցկացնեն հարցազրուցավարները դռնից դուր պլանշետային համակարգի միջոցով։ Հաշվառում անցնելը պարտադիր է։ Այն կանոնակարգված է Վրաստանի պաշտոնական վիճակագրության մասին օրենքով։ Ողջ Վրաստանի տարածքում կաշխատեն 1200 զրուցավարներ։
Այստեղից ելնելով նոյեմբերի 22-ին, 23-ին եւ 24-ին Նինոց Մինդայում տեղի զրուցավարների հետ անցկացվում են վարժանքներ։ Մեր նպատակն է միասին իմանանք, թե ինչքան ենք մենք։ Օծտա օր, օծտա սամ, օծտա 8 նոյեմբերս Նինոց Մինդաշի ადგილობრივი ამწერებისა და ლოკალური ზედამხედველებისთვის ჩატარდება სასწავლო ტრენინგი. ჩვენი მიზანია ერთად გავიკოთ რამდენი ვარდ. მადლობა. Երկրորդ փուլում նոյեմբերի 29-ից դեկտեմբերի 19-ը տվյալները կհավաքվեն ազգային վիճակագրական ծառայության 12000 հարցազրուցավարների կողմից դռնից դուր պլանշետային համակարգչի միջոցով. Մարտահարմարին զուգահեռ կանցկացվի նաև գյուղատնտեսական հաշվառում, բացի սոցիալական և ժողովրդագրական տվյալներից, հատուկ հարցաշարի միջոցով կհավաքագրվի տեղեկություն ընտանիքների գյուղատնտեսական գործունեության, ընտանիքների կողմից օգտագործվող հողերի կառուցվածքի, անասնագլխաքանակի և թշնամսի, ինչպես նաև այլ կարևոր տեղեկությունների մակարդակով քաղաքապետարանները, տարածքային միավորները և գյուղերը։ Վրաստանի բոլոր քաղաքացիները, ինչպես նաև Վրաստանում ապրող օտարերկրյա բոլոր քաղաքացիները պարտավոր են անցնել մարտահամար։ Մարտահամարի նախնական արդյունքները կհրապարակվեն 2025 թվականի հունվարին։